Նախորդ տարվա համեմատ տոնական օրերին եղանակային անբարենպաստ պայմանների հետևանքով երկրում գրանցված արտակարգ պատահարները 250-ով ավելին են։ Այս տարի գրանցվել է 676 արտակարգ դեպք, որի արդյունքում 3 զոհ և 56 տուժած։ Ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի պետ Հովհաննես Խանգելդյանը սակայն սփոփում է. ճանապարհատրանսպորտային դեպքերը նախորդ տարվա ցուցանիշների համեմատ 9-ով նվազել է։ Գրանցվել է 25 դեպք, որից մեկը մահվան։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածում 34 դեպք, 4 զոհ, 36 տուժածով զգալի նվազում է գրանցվել այս դասում։ Փլուզումները 6-ով են պակասել, 2 տեղներ զոհել չեն ունեցել 2 տարիներին էլ, հա։ Բավականին շատ են եղել կենցաղային կանչերը պայմանավորված բնակարաններում ջրագծերի վնասմամբ և ստորին հարկեր լցվելու, ջրի լցվելու։ Բոլորը սպասարկվել են։ Դեռ առաջին քայլերն անող 911 թեժ գծի գծերը դադար չեն ունեցել նախորդ օրերին։ Զանգերի թիվը շատ է եղել, 10,000-ից ավելի զանգ ենք ստացել, հատկապես բեռնված է եղել Գեղարքունիքի և Սյունիքի ուղությունը, այնտեղ զանգերի թվականակը հասնում էր այն առավելագույն աշճանի, որից հետո ինքնաշխատ համակարգային վերահասցեագրում է Երևան քաղաք, այսինքն մենք Երևանում սկսում ենք ստանալ Գեղարքունիքի և Սյունիքի զանգեր։ Սա արդեն ասում է, որ այնտեղ գերբեռնվածքի առաջացել 2-3 օր այդ վիճակն էր տիրում։ Ոլորտի պատասխանատուները համեստորեն արձանագրում են։ Տեղում իրականացված փրկարարական աշխատանքների արդյունքում զոհեր և տուժածներ չեն եղել։ Ասպրոմ Սարատիկյան, Վարազդատ Եղիազարյան, Երկիրն այսօր։